մեր մոտ շնորհիվ մեր բժշկական ծառայության բարձր որակավորման եւ փայլուն աշխատանքի ուրեմն վիրավորվածների մոտ 30%-ը 24 ժամվա ընթացքում ըստ էության ստանալով համապատասխան բուժօգնություն վերադառնում է շարք։ Դա բավականին լավ ցուցանիշ է կոնֆլիկտների ժամանակ, եթե մանավանդ հաշվի առնենք, որ կողմերը հրետանային միջոցներ կիրառում են շատ խիտ, շատ խիտ, օրական տասնյակ հազարավոր արկեր, չգիտեմ, հրանոթային կամ փոքր կամ միջին եւ մեծ տրամաչափի։